2025 թվականի ապրիլի 17-ին Թբիլիսիում տեղի ունեցավ Վրաստանի, Ադրբեջանի և Հայաստանի եռակողմ հանդիպումը։ Հանդիպումը բացեց Վրաստանի արտաքին գործերի նախարար Մակա Բոչորիշվիլին։ Այն, ինչ մեզ միավորել և համախմբել այսօր այս սեղանի շուրջ, Վրաստանի անկեղծ ցանկությունն է՝ նպաստելու տարածաշրջանային համագործակցության զարգացմանը և ընդհանուր շահերի սահմանմանը։ Հարավային Կովկասը ռազմավարական նշանակություն ունեցող տարածաշրջան է, համագործակցությունը շատ ժամանակին է և միևնույն ժամանակ չափազանց անհրաժեշտ, նշել է արտգործնախարարը։ Հանդիպման հիմնական նպատակն է կիսել երեք երկրների ընդհանուր շահերն ու տեսակետները ոլորտների վերաբերյալ, որոնք կնպաստեն երկրների միջև փոխշահավետ գործնական եռակողմ համագործակցության ամրապնդմանը, տարածաշրջանի բարգավաճմանը, կայունությանը և կայուն զարգացմանը։ Հանդիպմանը նախորդել է Վրաստանի արտաքին գործերի նախարար Մակա Բոչորիշվիլիի խորհրդակցությունները Ադրբեջանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի և Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ, որի ընթացքում նախաձեռնվել է եռակողմ հանդիպում երեք երկրների արտաքին գործերի նախարարությունների միջև։